Ձեր կարծիքով ինչու է Աննա Հակոբյանը սկսել չինական փիլիսոփայությունից մեջբերումներ անել։ Որովհետև ինքը խելք չունի, ոսկի հայերեն է, չգիտի որ մնաց չիներեն ա խոսա։ Անում ա էլի, անում ինքը ցույց տա իր պրեստիժը բարձր է, ինքը այդքան գրագետ է, որ գրագետ լիներ, մեր վիճակը սենց չէր լինի։ Մեր երեխեքի հետ այս ապրելակերպով չէինք ապրել, ոնց որ իրանք են թույլ տալիս։ Բայց գիտեմ չեք էլ բան անելու, ցույց տալու, համենայն դեպս եւ իրան, եւ իրա մարդուն, եւ իրա կառավարությանը, բոլորին երկու չէ, զրո էլ ա ափսոս, որտեւ զրոյի կողքը մի հատ թիվ դնես, մի հատ մեծ կարգին թիվ ա ստացվում։ Շատ շնորհակալ եմ, որ գոնե եթե հասցնեք։ Միևնույնն ա նրանց համար մեկ ա, նրանք պետք է անեն։ Ինչ ուզում ա անենք, նրանք պետք է անենք։ Նախ իրանից չի կախված, նրանց վերևներից ա կախված, շատ վերևներից։ Տեսնենք։ Բայց ժողովուրդը գոնե խելք ունենա, ժողովուրդը հասկանա, որ չի կարելի, անդունդ են գրովում, անդունդը։ Մակարդակ չկա, ոչինչ չկա, ոչ դպրոցներում, ոչ միտեղ, դաժե շնորհակալության բառը երբևիցե մեկ-մեկ օգտագործում եմ, ինչ որ մի առևտուր եմ անում, դե զարմացած նայում են, որովհետև մեր Աննան շնորհակալություն չհայտնեց ոչ մեկից, որ նստեց այդ գահին ու այս վիճակը գցեց ժողովրդին։ Շատ շնորհակալություն, գնացի, մեր երեխեքին գոնե բարի բախտ լինի։